Մյուս կետը, աղոթքի ծոմապահության մասին եմ ուզում խոսել։ Աղոթքի ծոմապահությունը շատ կարևոր է ամեն մի անհատի կյանքում։ Ես որ հիմա հավատքի եմ եկել իմ 3 եղբայրներով, պապայիս ամենաշատը, մաման դեկան չեմ կարծում ծոմ է, պապայիս ծոմապահության աղոթների շնորհով եղել։ Ծոմապահության աղոթքի կյանք ունեցեք։ Լավ կլինի շաբաթ մի անգամ կլինի, 2 անգամ կլինի, երիտասարդներ, ծոմ աղոթ կարեք։ Դուք կզգաք փոփոխությունը։ Ամենամեծ զորությունը, որ ես ճաշակել եմ, այն ժամանակ եմ եղել, երբ որ եղել եմ ծոմապահության աղոթքի մեջ։ Այնպես օրդությունները միշտ էլ կա, բայց ամենամեծ զորությունը Տիրոջ փառքը տեսնել, որ եղել եմ ծոմապահության աղոթքի ժամանակ։ Ես չեմ ասում 40 օր ծոմ վերցեք։ 40 օր ծոմապահություն վերցնողը նա Տիրոջից պիտի հայտություն ունենա։ Մի շաբաթ ծոմապահություն մեջ ապրողը պետք է Տիրոջից հայտություն ունենա։ Իսկ այնպես 2 օր կլինի, 3 օր կլինի, ամեն օր կլինի, նորից եմ ասում, դա արդեն դու կարող եք ծոմ վերցնել։ Ծոմը վերցնում են անձնական արտության համար, ժամանակի պատճառով չեմ կարող խարտել, ուղղակի ուզում եմ հորդորել։ Անձնական արտության համար, նորից եմ ասում, հոգևոր կյանքի համար կարող ես ծոմ վերցնել։ Ծոմապահություն կարող ես վերցնել, նորից եմ ասում, անապաշխար ընտանիքի համար, ամուսնու կնոջ համար։ Ծոմապահություն կարող ես վերցնել հիվանդության համար, Սուրբ գրքում գրված է, Դավիթն ծոմ վերցեց։ Եզրասի գրքում կարդում եք գրված ճանապարհի համար ծոմ վերցեցին, որ Տերը թշնամիներից պահի։ Ծոմապահություն Մովսես վերցրեց ժողովրդի այդ վիճակի համար, որ Աստված իրանց մեղքների։ Ծոմապահություն վերցնում է, որպեսզի Տերը հաղթություն տա, իրոք որ մեր եղբայրները, որոնք նոր են եղել հավատքի մեջ, մեծ ծոմապահության աղոթքի կյանք են ունեցել։ Պավել եղբայր, մյուսները ունեցել են ծոմապահության աղոթքի կյանք։ Ծոմապահություն վերցնում է, նորից եմ ասում, կրկինում եմ հիվանդության համար։ Հովել Մարգարության 2-րդ գլուխը գնացեք արտացեք, թե ծոմապահությունը ինչի համար են վերցնում ծոմապահությունը։ Հովել Մարգարության 2-րդ գլուխը։ Հոգևոր գործի համար ծոմապահություն է վերցնում։ Հիշում եք առաքյալները ծոմ վերցեցին, աղոթ կարեցին Պողոսի եւ Շիղայի, որ ընկան ճանապարհ։ Գնացին հոգևոր ծառայության։ Պողոս առաքյալի մասին գրում է, որ շատ անգամ ծոմերու մեջ, հիշում եք։ Շատ անգամ ծոմերու մեջ Պողոս առաքյալն ասում։ Կորնելոսը ինչի համար է ծոմ վերցրել։ Իր ընտանիքի համար։ Կորնելոսը գրված է, չէ, իր ծոմապահության աղոթներով եւ հրեշտակ իրեն հայտնվեց։ Այսինքն ծոմապահության աղոթքը կարևոր է այսօր մեզ համար, բոլոր ժամանակների համար, այնպես որ մի ձանձրացեք, փորձեք եւ առիթ կլինի, որ իրար տեսնեք, ասեմ ամիկո եղբայր, ես ընդունեցի քո խրատը, խորհուրդը Տիրոջմով եւ ինձ համար մեծ օգուտ եղավ եւ ընտանիքի մեծ օգուտ եղավ։ Ընտանեկան դժվարություն կլինի, խնդրեմ կլինի, ամուսնական խնդիրներ կլինի, նորից եմ ասում, հնարավոր է ամուսնական ասենք առաջարկություն է լինում, ծոմ աղոթքով Տիրոջ արժեվ արի։ Երբեք չխափնվես։ Կարող է մոտենա քեզ ասես քո վրա տեսիք եմ տեսել, որ պետք է մենք միասին ամուսնանանք։ Ասեցի, ես որ դու ասում ես, էդի քեզ Աստված հայտնեց, ինձ էլ պետք է հայտնի։ Երազով տեսել եմ, որ պետք է մենք ամուսնանանք, էդի ասում ես դու, բայց ես Տիրոջից պետք է պատասխան ստանամ։ Հասկացար։ Եթե հանկարծ ձեզ համոզեն ամուսնական խնդրում երբեք բան չանեք, ժամանակը պետք թող տան, 15 օր կլինի, 20 օր կլինի, մի ամիս կլինի, աղոթեք, նորից եմ ասում, որ Աստծուց առաջնորդություն ունենաք։ Ինչպես դեպքեր կան, խափնվել են գլեն դժվարության մեջ, ընկել են մեծ խնդիրների մեջ։ Ուղղակի խնդրում եմ, այդ հարցում ուշադիր եղեք։ Մյուսը, Սուրբ Գիրքը շատ կարևոր է։ Ամեն օր բաց մի թողեք, ամեն օր գիրքը կարդացեք։ Չասեք ժամանակ չունենք։ Սուրբ Գիրքը գրված Աստծո խոսքը դա բանական ախարտակ կատ է։ Մայրեր կան այստեղ։ Ուշադիր եղեք մայրեր։ Վաղը կարող է ուշադիր մայր դառնան։ Մայրական կատի հետ ոչ մի բան չեն խառնում։ Մայրական կատի մեջ ամեն ինչ կա։ Տեսել եք ոնց սովորաբար հետ եղել է որ գույն խառնեք, հետ եղել է որ ջուր խառնեք, հետ եղել է վիտամին խառնեք, հետ եղել է որ քաղցրություն ավելացնեք, հա՞, հետ եղել է, նման բան չկա։ Ոչ մի բան չի կարելի խառնել։ Մայրական կատի մեջ ամեն ինչ կա երեխայի համար։ Ձմեռ ժամանակ են, մարո ժամանակը չեն էլ տակասնում, ջերմաշրջան նորմալ երեխային կերակրում են։ Աստծո խոսքի մեջ ամեն ինչ կա, մենակ կերակրվեք։ Ովքեր որ չեն կերակրում, նրանք հոգևոր աճ չունեն։ Երեխային ինչ եմ ասում, մի բան ասեմ ձեզ, ձեր մեջ կան սովորաբար հաց ուտելուց 3 օր մի անգամ են հաց ուտում, 4 օր մի անգամ հաց են ուտում։ Հələ թող ձեր բաց ասեն մեկը։ 3 օր 4 մի անգամ հաց են ուտում։ Եթե մարմնավոր կերակուրի նկատմամբ այդպես եք, չանտարբեր չեք, առավել Աստծո խոսքը, որը հավիտենական կյանքի խոսքեր են, ամեն օր կարդացեք։ Տեղ ունեք զղջալը, որ չեն կարդում, ունենք զղջալը, այո, ամեն օր կարդացեք։ Ես միշտ փորձում եմ ամեն օր, եթե հանկարծ առավոտ շուտ ինչ որ տեղ գնացի, անպայման նորից եմ կեսօր կլինի, երիկոն կլինի, պետք է կարդամ։ Անպայման պետք է կարդամ։ Ձեր մեջ շնորհակ սովորաբար, եթե կան, որը դարձել է քրոնիկական հիվանդություն, սա շնորհական սա շատ է քույրերի մոտ է լինում։ Շուտ նեղվող քույրիկներ կանայք կան, շուտ նեղվող։ Մի փոքր բանից խռով են պահում, մի փոքր բանից նեղվում են։ Դա օրհնություն է թե տառապանք է, հարց եմ ուզում տալ։ Գիտեմ, քրոնիկական շատերի մոտ կա, պատական չի։ Հիմնական ուզում եմ ճիշտ դեղը օգտագործենք։ Դա
ձեզի օգուտ չի, վաղ որ ամուսնանաք, ձեր ամուսները տառապանք կունենան։ Ձեր ամուսները տառապանք կունեն, չգիտեն ոնց մոտենան, ոնց անեն հանկարծ մի փոքր բանից դե չնեղվես։ Սա ձեզ համար երբեք օրհնություն չի կարող լինել, տառապանք ու ցավ իշտելում, հետո վերջում էլ հիվանդություն։ Ներս մին տունեք։ Այդ նեղվածությունը մին ընդունեք, շպրտեք դուրս անեք։ Ինչ էլ անեն ձեզի, նեղություն տան, չհասկանալով ձեզի վիրավորեն, ինչ անեն, երբեք ձեզ սրտի մոտիկ մի տունեք։ Հոպի գրքում գրված է. Տեր ինձ դու ինձ լեզվի խարազանից էլ պահում ես։ Էդի լեզվի խարազանը, որ կպնում է քեզի, թույլ ես լինում քո վրա ազդում է։ Խարազան կա, որ արտակին մարմնի վրա այլում, բայց ասում են վերքը, սրտի վրա հաստած վերքը ուշի առողջանում։ Դա աշխարհի մարդիկ են ասում։ Թույլ մի տվեք, նորից եմ ասում, որ խարազանվի ձեզ սիրտը։ Դուք շուտ նեղվեք, շուտ տրտմեք։ Էդի վտանգավոր է, էդի լավ բան չի։ Այսօրվանից զգուշ եղեք, ընդանրապես շփրտեք ձեզանից։ Ես էլ եմ ուզում ասել ձեզ։ Մյուսը, ինչ վերաբերում է, պետք է մենք ունենանք շնորհակալ սիրտ։ Երբ կարող ենք Տիրոջը փառաբանել, հաջողության ժամանակ, օրհնության ժամանակ, թե անհաջողության ժամանակ էլ, հա? Բոլոր ժամանակների մեջ։ Հաղթությունը դրա մեջ է, ես խնդրում եմ ձեզի։ Ամեն բանի մեջ Տիրոջը փառավորեք, սաղմոս երկեցեք Տիրոջը, մեծարեք Տիրոջ անունը։ Երբ որ գալիս է փորձությունը, դրա մեջ էլ Տիրոջը փառտվեք, Տիրոջը մեծարեք։ Ասեք Տեր դու արժանի ես փառքերի։ Տեր դու արժանի ես փառքերի։ Եվ դա բերում է ձեզ համար մեծ ուրախություն եւ օրհնություն։ Հոպն ինչ էր անում, ասում էր օրհնյալ է Տիրոջ անունը։ Այդքան բանից հետո, թեկուզ կնոջ դուրը չեկավ։ Եղբայրներ քույրեր, առաջ մեր քույրերը, որոնք որ ապաշխարում էին, նրանց հոգևոր կյանքը շատ բարձր եղել։ Նոր ապաշխար ժամանակ։ Արտությունը շատ մեծ եղել։ Նրանք պարա բաներ չեն թույլ տալիս։ Լվացք անելուց էլ, աման լվալուց էլ, ամեն ժամանակ կամ աղոթում են, կամ երգում են, կամ Տիրոջը փառավորում են, որովհետև Տեր արժանի է փառքերի գովիստների։ Աստված օգնի, որ մենք Աստծո խոսքի շատ բան ենք սովորելու, որ երկենք Տիրոջը, մեծարենք Տիրոջը, գովերքենք Տիրոջը, փառավորենք Տիրոջը, որտեղ արժանի է։ Արժանի է Տեր, ասենք, բոլորս ասենք արժանի է Տիրոջ, փառք Տիրոջը։ Ինչ վերաբերում է նորից եմ ասում, բարեգործության մեջ հարատևեք, շատ հարատևեք։ Ամեն ինչի մեջ առատաձեռն եղեք, առատաձեռն եղեք։ Անում եք ձեզ համար։ Ես քանի որ պետք է նորից եմ ասում, ասենք աղոթքներ որ պետք է անենք մենք, որոշ կարճ հորդորական խոսք եմ ուզում ասել։ Երևույթը մեզ շատ անգամ խափում է, եղբայրներ քույրեր, խափելու է մեզ։ Երևույթն ասում է ռակ է, երևույթն ասում է անբուժելի է։ Ինչքան դեպքեր եղել են, բժիշկն ասել է պետք է վերջով օպերացիան են, այսպես պետք է լինի, պետք է մեռնի, քանի որ պետք է մեռնի, դա բժիշկն ասել, բայց բժիշկի ձեռքը չի մեր կյանքը, ոչ էլ ձեր կյանքը։ Աստծո մոտ ծրագրված է, համաձայն ծրագրված է։ Դրա համար ուզում եմ ասել վստահեք Տիրոջը, հիմա որ պետք է մենք աղոթենք հոգսերի համար, հիվանդերի համար, առաջինը կգան ստեղ նրանք, որոնք սովորաբար, չգիտեմ, իրանք չեն, վարզավոր չեն նեղվի, կան որոնք քույրեր, որոնք խնդրեցին, որոնք ամուսնացել են տարբեր տարիներ, հավատքի մեջ թեկուզ ամուսնացել են, որոնք երեխա չունեն։ Շատ դեպքեր եղել են, 3 տարի, 6 տարի, 4 տարի, 17 տարի սովորաբար եղել է, որ միտեղ գնացինք, իրանք անապաշխար էին, 17 տարի երեխա չունեն, հենց ապաշխարեցին, անմիջապես Աստված երեխա տվեց։ Ես մի բան խնդրեմ ձեզ, Աստված գիտում ինչքան է տալիս։ Աստված գիտի ամեն մեկը պատվիրով չի, դե գիտեք, ընտանիքը հավատացած ընտանիքը նեղվում են, ասում են, «Յա, աղջիկ ծնվավ, չհասկացա»։ Խի զակաս տալով է, պատվեր տալով է, հա։ Ինչ որ Աստված ծրագրեն պետք է լինի։ Ասում փարտվեք։ 5 հատ աղջիկ կլինի, 7 հատ աղջիկ կլինի, ինչ կլինի, Աստծո տվածն է։ Մի դժգոհեք, ասում փարտվեք։ Եղավ, նորից եմ ասում, թողեք հավատքով Տիրոջը, եւ Աստված իր փառքը պետք է հայտնի։ Իմ կնոջ արյունը ռեզուս բացական է, 17 հատ երեխա ռեզուս բացականով։ Այն որ մեկ այդ խոսում ասում է զորով, ասում է երրորդ ունեցել եմ։ Իր արյունը ռեզուս բացական է։ Բժիշկները գիտեք ինչ են ասում են դու մեր գիտության ամեն անգամ խփում ես, ամեն անգամ մեր գիտությունը խփում ես, այո, ռեզուս բացական ո՞նց հնարավոր է, այսքան առողջ երեխան է լինի։ Էդի բժիշկն է ասում, բայց Աստված ծրագիր ունի։ Համաձայնվեք Տիրոջը փառտվեք։ Պապայս ասում են հայ Հապետ Ղազարյան, ասում են, «Ես ո՞նց ես անում», այ մարդ ասում է, «Իդ ո՞նց ես անում, այդքան երեխեք իրար հետևից ո՞նց եք հասնում ճաշ ու բաներ»։ Երես մի քիչ շատ հումորով էր ասում։ Այ մարդ ասում էր, «Ամեն ճաշ նեղ ժամանակ, ամեն երեխա ծնվելուց մի կրուշկա ջուր ավելացնում ենք ճաշի մեջ, ինչ եղե։ Մի քիչ էլ ջրիկ ուտենք, էլի»։ Եղավ։ Ուրեմն նրանք, որոնք սովորաբար երեխաներ չունեն, դրանք առաջ պետք է գան եւ նրանք էլ որոնք ծանր հիվանդներ են, ծանր հիվանդություն ունեն, նրանք էլ առաջ կան, մենք պետք է հիմա աղոթքի տեղ տանք։ Հավատքը սիրում է միամիտ, պարզ, անկեղծ, հավատալ իր խոսքին։ Եթե հավատաս իր խոսքին, զորությունը պետք է գործի։ Ուրեմն մի քույրիկ իր քրոջ տուն է գնում մի տարածք։ Ինքն է եկեղեցու անդամ, քույրիկը եկեղեցու անդամ։ Կիրագյուրը պաշտամունք է գնում, հովիվ եղբայրը կանչում է հիվանդերին, որպեսզի յուղովոցի։ Ես քույրիկն ասում է, «Բեսել եմ, հավատացյալ եմ, բայց այս տարածքից եմ, բայց մեր եկեղեցուց»։ Ասում է, «Չես, քեզ բան չեմ ճանաչում, չեմ կարող քեզ յուղովոցել»։ Դե լավ, ասում է, «Չես ուզում, չես ուզում»։ Այդպես կանգնած մնում է։ Այն մյուսներին յուղը քսելով անցնում է,
Ես քույրիկի հավատք ինչքան ուժեղ է լինում։ Ասում է լավ, ինքը չարեց։ Մեկ էլ էս քույրիկին, որը քլցելով անցնում է, մատը տանում է քույրիկի ճակատից վերցնում է իր յուղը, քսում իր ճակատին կբժշկվում է։ Ստեղ հավատքն է։ Ստեղ յուղի զորությունը չէ, գիտեք, Աստված այդ ճանապարհով ինչ է անում, որպեսզի ժողովրդի հավատքը մեծանա։ Հավատքը մեծանա։ Այսինքն դրանք միջոցներ են, որ քո հավատքը մեծանա։ Տերն էլ ասում է, քո հավատքի պես լինի քեզ։ Ինչպես հավատացիր, այնպես կլինի քեզ։ Եթե չհավատանք չի լինի։ Դրա համար պետք է մենք սրտանցի աղոթք կանենք բոլորիս հոգիների համար եւ նրանց համար, որոնք տկար են, թույլ են, հիվանդ տառապանքի մեջ են, բայց պետք է հավատանք իր կարող զորությանը, ով որտեղ է։ Միշտ Քրիստոսի վերքեր ընդունեք։ Եսային տեսավ այդ բոլորը, ասեց, նա ոչ թե մեր մեղքեր հանցանքները մեր վրա, նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ում վերքերով է Քրիստոսի վերքերով։ Մենք պետք է աղոթքի տեղ տանք։